Պատանի հասակից զբաղվել եմ բասկերով։ Անձամբ ճանաչել եմ Վահան Սարգսյանին, բասկագետ։ Հետագայում ճանաչել եմ նույնիսկ մի քանի բասկերի։ Բայց ինձ միշտ մի բան է հետաքրքրել՝ ի՞նչն է պատճառը, որ աշխարհի բազմաթիվ ազգեր, հայերից եւ վրացիներից բացի եւս մոտ հինգ ազգ, հիմնականում Հյուսիսային Կովկասից, ցանկանում են ապացուցել, որ իրենք ինչ-որ կապ ունեն բասկերի հետ։ Օրինակ, համացանցում միշտ հայերի եւ վրացիների մեջ կռիվ է գնում, թե ովքեր են ավելի մոտ բասկերին՝ հայերը, թե վրացիները։ Ի դեպ, բասկերը ժխտում են բոլորի հետ իրենց կապը։ Չնայած կա նաև ստեղծված խումբ փոքր բասկերի մոտ, որոնք զբաղվում են հայերով, մի փոքր խումբ էլ կա, որ զբաղվում են վրացիներով։ Երևանի համալսարանում կար Արաքսիս բասկագիտական կենտրոն, հիմա տեղյակ չեմ, գոյություն ունի թե չէ։ Ամենահետաքրքիրը նաև այն է, որ ստույգ որևէ վերջնական կապ որևէ ազգի հետ բասկերը չունեն։ Ոչ լեզվական, ոչ քերականական, չնայած նմանություններ կան և հայերենի, և վրացերենի հետ, ևս մի քանի ազգերի հետ։ Հետաքրքիր է նաև, որ բասկերի շրջանում հանդիպել եմ մարդկանց, որ բավականին հետաքրքրված են կելտերով՝ իռլանդացիներ, շոտլանդացիներ։ Պարզապես վերջերս հետազոտողներից մեկը մի հետաքրքիր վարկած էր առաջ քաշել, որ բասկերը սրանից 7000 տարի առաջ ապրել են Կիլիկիայի շրջակայքում։ Ինչքանով է սա ճիշտ, դժվար է ասել, էլի վարկածներից մեկն է։